Այդ այսինքն կոյուղատարերը, կեղտաջրերը լցվում անդ է։ Արհեստական լիճ է դա։ Այն ժամանակ որ ջրայ Բայց կեղտի պատճառով էլի, կեղտաջրերի։ Հիմի նայ։ Ընդ դեմը բաց էր, էս հետում գետառ էր թափում։ Կեղտաջրերը։ Որ էս ջրահեռացումը։ Հա, Հիմի փակել են լրիվ, շինարարություն են արել։ Հա։ Ստե դարել է բան։ Էս ստե տրաքել է, այդ տռուբել։ Էստե տրաքել է։ Հիմա մենք սենց ենք գնալու։ Ես ուզում եմ ճիշտը հասկանամ, ժողովուրդ ջան։ Սա ստե պետք է անցկացվի առանձին կոյուղատար, չէ՞։ Հիմա կոյուղին կպել է տներից, Առենջ գյուղի տներից կպած է կոյուղին։ Տներ կան կպած են։ Մենք դիտահորեր ենք դրել։ Ծմբուից, Բալահովիտից գալիս է էս։ Ստե գալի կեղտ է թափում, կանալիզացիա։ Հա։ Դե մենք էլ Բայց ստեղ օրենքով ապրում ենք։ պետք է մաքուր ջուր գա, մենակ սելախ է, ոչ թե կանալիզացիան, էլի, ով ուզե կպել։ Ապականել են, էլի։ Ոչ։ Էսի որ Պարուր Սևակ թաղամաս 23-րդ փողոց, երրորդ փակուղի։ ու Կոտայքի մարզի տարածքն է, ոչ թե Երևանի։ Երևից ավելի լավ կերևա։ Հիմա այս մենք սենց ուր ենք գնում։ Խողովակ է գալի։ Այդ խողովակ ուր է որ վնա։ Սովետի թվին անձրևատար ա եղել, բայց էսի մենք ենք երկարացրել, որ տան տակ Այս աստեղ էս է։ տան կեղտ չգնա։ Էսի կեղտաջուր է, Էսի մի կոյուղու ջուրն է, որ տարբեր տներից գալի լցվում է աստեղ։ Գեշ լեզվով ասած քաքա ջուր է։ Հա։ Տեղից գալի լցվում է մինչև Նո, հիմի սա քաքա ջուր է։ Հիմի ստեղ սաղ բաներն է։ Հո, հեսա։ Այնտեղ եղել է արանք, որտեղ որ գնացել է։ Հո, հեսա, նայ։ Լիճքը արե փակել են ու այդ ջուրը ստե մնացել է։ Կուտակում է սա եղանակն է, որ տաքացավ, ստե գարշահոտ կտիրի։ Ցավը տանեմ, էսա իմ տունը։ Շամշան ջան։ Այ մոծակները։ Մեծ Վարակի բուն էլի մեկի խայթեց։ Հո, հեսա է թումա, հոսում է կեղտաջուրը։ Չէ՞։ Իրանք է ասում են, էս արամիները մի թույլ չեն տալի փորեն։ Ով թույլ չի տալի։ Ասում են պետք է փակեն։ Օ, հեսա։ Այս խնդիրը լուծելը այնտեղ որ տրաքել է։ Այդ խնդիրը լուծեն, գոնե մեր հորը Ժամանակավոր, հա։ Հա, ժամանակավոր լուծեն, որ չեն կարող շաբաթը մեկ 60,000 տանք այդ հորը քաշենք։ Մինչև այս խնդիրը կլուծվի։ Տիկո ջան, հորն է քաշվես, լցվում է էլի։ Կարան դիտավորներն է բացենք, տենակ որ լիքն է, էլի, հողին հավասար է։ Գոնե այն տրաքացի հարցը լուծվի, մինչև այս հարցը կլուծվի երևի։ Բայց այդ տրաքացի հարցի այդ ժամանակավոր լուծումը ո՞րն է, ոնց հասկանանք, ոնց իրանց բացատրենք, ասենք, Խողովակը վնասվել է, պետք է խողովակը փոխեն։ Կամ փոխեն, կամ նորոգվի մի բանով։ Դեմը մաքրեն, որ ջուրը ազատ հոսք ունենա։ Նոր հետո այդ խողովակները չինեն։ Մարտի 15-ն է, գտնվում ենք Կոտայքի մարզի Աբովյան խոշոր ասված համայնքի, ավելի շատ հայտնի Առինջի Պարուր Սևակ թաղամասի, որ 20 փողոց, որ նրբանցք, երրորդ փակուղում, որտեղ էս ինչքան ժամանակ է այս վիճակն է։ Ես 18 թվից եմ ստեղ ապրում, սենց ա եղել, դրանից առաջ չգիտեմ։ Միշտ էս խնդիրը եղել է։ Հիմա էս հոտը որ գալիս է, կոյուղիներից է, չէ՞, էս հոտը գալիս։ Հա։ Ի՞նչն է պատճառը, որ դուրս է գալիս։ Դե գալիս է խողովակը ստեղ վերջանում է, հենց այնտեղ։ Չկա, հիմի ձեր խնդրանքն է, որպեսզի ժամանակավորապես այդ վնասված վնասվածքը լուծեն, մինչև էսի ինչ որ որ թվին կլուծվի այս հարցը։ Դե ամենայն դեպս իմ տեղեկություններով Աբովյանի քաղաքապետարանը ու Կոտայքի մարզպետարանը արդեն սկսել են, ինչ որ ասում եմ, Հա, հաստատել են ծրագիրը, որ հիմնովին սարքեն, Էլի խնդիր չկա։ բայց ձեր խնդրանքը գոնե դա ժամանակավոր բան անեն։ Ժամանակավոր, որտեղ մեր հորերը շաբաթը մեկ մենք բան ենք անում։ Քաշում Ու ենք, էլի։ անգամ այս եղանակին գարշահոտը գալիս է։ Հա։ Հիմա տեսնում եք, ամբողջ այս Կեղտաջրերը դուրս է գալիս, գնում, եսի մուր է հասնում։ Հեսա տեսեք։ Բնակիչների խնդրանքը, բնակիչներն էլ շատ-շատ են։ 200-ից ավելի տուն կա։ Այս մարդկանց խնդրանքն է, որ ժամանակավոր դա լուծվի, մինչև Աբովյանի քաղաքապետարանը արդեն սկսել է կապիտալ հիմնովին նոր ջրահեռացման խողովակ, կոյուղատարեր անցկացնի։ Դե առաջնահերթ էդի սարքեն, որ խնդիրը ժամանակավորապես լուծվի, էլի։ Հա, մինչև այս հարցը կլուծեն։ Չորս բոլորը նայում եք, այն որ ասում է կեղտաջրերի լճակներ ա ստեղծված տարբեր տեղեր, բայց այնտեղ շատ վարար դուրս է տալիս կեղտաջուրը։ Հիմա այն տան մոտ է, չէ՞, այն տան մոտ է, որ վնասվել է։ Հա, այն տան մոտ է։ Հիմա հենց այնա ժողովուրդը որ հավաքվել են, խնդրանք ժողովրդի կողմից, որ գոնե ժամանակավոր դա ստեղ էլ է, նայ, նույն վիճակն է։ Ժամանակավոր սարքեն, որպեսզի ժողովուրդը փրկվի այս կեղտի հոտից։ Ի դեպ, այս ամբողջ կեղտաջրերի մեծ մասն էլ լցվում է բնակիչների, հեսա տներ կան, տների նկուղներ։ Այդ վնասվածը որտեղ էր էդի։ Հենա հենց այդտեղ, չէ՞, էդի գոնե ժամանակավոր սարքեն։ Ժամանակավոր մինչև այդ հարցը կլուծվի։ Հիմա հարգելի Կոտայքի մարզպետ պարոն Ահարոն Սահակյան, խնդրանքով դիմում ենք ձեզ, գոնե այս հարցը ժամանակավորապես լուծվի, մինչև ոնց որ խոստացել է, իմ տեղեկություններով նույնիսկ հենց կառավարությունն էլ ֆինանսավորել է արդեն, որ սկսեն կապիտալնի սարքեն։ Հա։ Հենց էսա, չէ՞։ Հա, դու 20 տարի պես։ Էսի պիտի փորեն ինչ անեն։ Վնասվածը հանեն, Հա, Կամ հանեն, կամ այդ վնասվածը բետոնով ինչ որ ծածկույթ անեն, դուրս չտա, որովհետև ամեն օր տես շելանգով լվում են։ Ստեղ էլ մենք դիտավորեր ունենք, մենք չենք կպել։ Իսկ մերը սա խոր է։ Հեսա, այստեղ է, մի հենց ստեղ է էդի վնասվածը։ Էսի Պարոն Սևակ թաղամաս 20 Երրորդ փակուղի։ 20 փողոց երրորդ փակուղի, հեսա, հենց էս։ Էս որ հիմի նկարում եմ այստեղից, օրվա ընթացքում մեկ էլ տեսնում ես կեղտաջուրը լրիվ դուրս է տալիս։ Հեսա տեղանքը սենց դնեմ, որ ավելի պարզ երևա, էլի։